Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հայտնի էքստրասենս բիոհոսանքներով օժտված առանձնահատուկ կին Սոսե Բաբայանին։ Բարև ձեզ Տիկին Բաբայան, շատ շնորհակալ եմ մեր հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար, դրական էներգիան արդեն զգացվում է։ Բարև ձեզ, ես էլ եմ շնորհակալ ձեր տաղավարում լինելու համար։ Տիկին Բաբայան, ուզում եմ մեր զրույցը սկսենք Իրավունք 13-ին դեռևս նոյեմբերի 10-ին, հա, հայտնի համաձայնագրից հետո տված ձեր հարցազրույցով, որտեղ դուք մասնավորապես անդրադառնալով իրավիճակին եւ հետագա զարգացումներին նշել եք, որ երրորդ համաշխարհային պատերազմի այսպես կանխատեսումներ ունեք, զգացողություն ունեք եւ ըստ էության այդ զգացողությունները հաշվի առնելով արկա իրավիճակը, տարածաշրջանային լարված իրավիճակը, կարծես թե այդ զգացողություններին արդեն այդ կանխատեսումները կարծես կամաց-կամաց կյանքի են կոչվում, հա, ինչ իրավիճակ է այս պահին, արդյոք ունենք, գիտենք, որ նաև սահմանին է, հայ-ադրբեջանական սահմանին է տևական ժամանակ լարված իրավիճակ, ցավոք ունեցանք զոհված հերոս տղաներ, ունենք նաև վիրավոր տղաներ, եւ այս իրավիճակում Տիկին Բաբայան, ի վերջո մենք հնարավոր է բախվենք կրկին նոր լայնածավալ ռազմական գործողությունների։ Շնորհակալություն, բավականին բազմաբովանդակ հարցեր տվեցիք եւ ես իրավասու եմ հարցերին պատասխանելու։ Նախքան նոյեմբերի 9-ը, հոկտեմբերի 5-ին ես ուղերձով իմ Facebook-յան էջում հատուկ կառավարությանը ես կարելի ասել նամակ հղել եմ, գրել եմ իմ էջում, որ հարգելի վարչապետ, հարգելի կառավարության անդամներ, խնդրում եմ, աղաչում եմ, որովհետև այդ ժամանակ ես շփվում էի զինվորների մայրերի հետ, որդեգորույս մայրերի հետ, այդ ցավը զգում էի ու զգում էի, որ ինչ է լինելու հետագան, շատ զոհեր ենք ունենալու, ես զգում էի, որ Շուշի են կորցնելու, Հադրութ են կորցնելու, ես բառացիորեն իմ հաճախորդները վկայ են, բոլորին ասել եմ, նույնիսկ գիշերվա ժամը 3-ին այդ ժամանակներում ես զանգել եմ լրագրող մեկին, անունը չեմ տալիս, եթե պետ լինի կասեմ, որ երկրի իրավիճակը վատթարագույն է գնում։ Այն ժամանակահատվածում, երբ մեզ կերակրում էին հաղթելու ենք հեշտակներով։ Այո, որ գրում էին ամեն օր, մենք այս սնոցվում էինք, հաղթելու ենք, բայց իմ սիրտը լացում էր։ Ոմանք կոմենտներ էին գրում, որ մի լավ բան ասա, ինչ պատերած, ճիշտ է, ես ասել եմ երրորդ համաշխարհայինի հոտ է գալիս, դեռ ասել եմ սեպտեմբերի 25-ին, նախքան պատերազմը սկսվելը, ինչ-որ մի հաղորդման մեջ նշել են, որ ասել են, վերջի խոսքս ասել են, ասա մի հատ տեսնենք երկրի իրավիճակը ոնց անելու, մի լավ դրական նոտայով հաղորդումը ավարտենք, այդ պահին ես շատ տխրվեցի, ասի ցավոք սրտի, ես հոչեմ, ես ուզում չեմ մեր հայրենիքի համար լավ դրական նոտայով, բայց ես զգացել եմ Նախիջևանի տարածքով կուտակումները կատարվում, խապուսիկ ձևով պատերազմները, խապուսիկ չէ, պատերազմները կկատարվի, հետո վերջին կետը կլինի Նախիջևանը եւ խոշոր տերություններ կհայտնեն, մեզ կդնեն փակուղու առաջ։ Այդ երևույթները հատիկ կարծես թե մեկը վերևից թելադրում էր, որ ես իմ ժողովրդին հասու դարձնեմ։ Հիմա պետք է մենք այն իրավիճակի մեջ ենք, որ պատերազմը վերջացած չէ։ Երբ որ Էրդողանը ասում է, պետք է խաղաղության պայմանագիր կնքենք, այդ խաղաղության բառից, խաղաղություն բառից իր հնչեց է։ Մի ինչ-որ ագրեսիա եմ զգում, Էրդողանը որտեղ, խաղաղությունը որտեղ, այդ խաղաղությունը հասկանում է որպես պատերազմ։ Այսինքն, եթե դու խաղաղություն իմ կամքը չկատարես, խաղաղություն եմ, չէ՞ ասում, խաղաղ ապրելու, կամքս չկատարես, ուրիշ երկեր մենք կգտնենք ձեզ ճնշելու համար, բայց մեր հայ ազգը այնքան հելացի դիվանագետներ, միջազգայնագետներ ունի, այնպիսի ֆիզիկոսներ, քիմիկոսներ, ինչու չէ, տնտեսագետներ, ամեն մի նեղ ոլորտի մարդիկ չեն հավաքում, բոլորս համաձայն է, մեր վարչապետ ասում է, բոլորս վարչապետ ենք, բայց մեր խոսքը պետք է հավաստի լինի, մեր միտքը, այս պահին ներողություն, գիտեք ինչի շեցի, որ ամեն վարկյան ուղեղի տալիս է փայլատակում,
Այդ նեղ իրավիճակից հանելու համար դուք էլ կհիշեք Ստեփան Զորյանի ջրհորի մոտ պատվածքը, որ Ավստրիայի հետ պատերազմի ժամանակ ցերեկը շոկ պատճառով իրանք չեն պատերազմում, որովհետև շոկա, բայց երեկոյան կամ առավոտ շուտ կամ երեկոյան սկսում են մարտերը ու հասել են մի այնպիսի ջրհորի մոտ, որ մյուս կողմի երկու կողմի թշնամիներն են ավստրիան, ռուսական եւ այն ժամանակվա բանակը ծարավից մարդ իրան նամուսի համար, ասում է հոգեչոք խոտերի միջով գնում, հասնում է պետք է ինչ-որ ուժ գիր են ասում, չգիտեմ այդպիսի մի բան են անում, մեկին է կպնում, իմ կարծիքով Բաղդասար անունով մեկին, ու ինքն իր այդ թասիբի խաթը պետք է գնար հասներ ջրհորին ամեն վարիանտ գիր առեր, ու այդ պահին փայլատակում է, բա ինձ կկրակեն, ինձ գերի կվերցնեն, առաջներում սպիտակ շապիկ էին հագնում մեր զինվորները, նույնիսկ տարեց տղամարդիկ, այդ պահին միտքը այնպես է փայլատակել զինվորին, շորը հանել է ու օդուն ծածանել, որ սպիտակ դրոշ է, որ խաղաղապա, ու այդպես գնացել է ջուրը վերցրել, իրանք իրանցով հետո է մյուս կողմնելը, միտքը տվել մյուս կողմին, մյուս կողմնելը, այդպես եկել խառնվել, բայց ղեկավարները հետո հրաման են տալիս, որ պետք է իրար սպանել, հասարակ ժողովուրդը ինչ որտեղ մեղքի ոչինչ չունի, հրամայում են, պետք է այդ երկիրը ոչնչացնել։ Հիմա վատ չթվա Էրդողանը, Ադրբեջանը մեր համար այնքան տարական մի հատ ոչնչություն է, եթե մենք միայն պայքարեինք ադրբեջանցիների դեմ, հիմա մենք Բաքու նստած կլինենք, իրոք ճիշտ բան եմ ասում, Թուրքիան իմանալով, որ Ադրբեջանը այնպիսի թույլ պետություն է, միջև իր աջակցությունը չլինի, երբեք Ադրբեջանը չի կարա, ասինքն իր զենք զինամթերքով ամեն ինչով թուրքական մի շարք երկրներ, գիտենք Իսրայել, չեմ ասում, թող այդ թեման հիմնականում միջազգայնագետները լուսաբանեն, բացի բնատուր երևույթը, որ Թուրքիան ձեռնոց մեկնեց Հայաստանի, որ նորից ցեղասպանություն 15 թիվ եմ ձեզ հիշացնում, այ ես չգիտեմ, ոնց որ այդ թուրքի միտքը, այդ մտքի պատառը ինքը կոորդինա, չեմ կարողանում, ես ինքս որպես էքստրանսես ուզում եմ ինքս իմ սեփական հակահարվածը հասցնեմ Էրդողանին, եւ Facebook-յան էջում մի շարք անգամ գրում եմ, կարծես թե մուսայա գալիս ու թղթին եմ հանձնում, այսօրվա ես թարմացրի էջս, որ այն տերությունները, եթե նա մեր եկեղեցիները վերացրել է, նա եկեղեցիների վերացման պատճառով է իր հակահարվածը ստացել Աստծո կողմից, ասում ենք մենք Աստծոց առաջ չընկնենք, իրանք կպատժվեն, իրանք չեն մարսի, եկեղեցի վերացնես, 4-րդ դար, 6-րդ դար, 10-րդ դար, 18-րդ դար, մարդկանց դարավոր մեր պապական ժառանգությունը յուրաքանչյուրիս պարտքն էր պահել, պահպանել, դրսի շրջագայողներին բացատրել, այդ հնարավորություններից մեզ կտրել է, հուզում ենք, չէ, իրոք, տես էլի չենք կարում խոսքերը մարսենք, Աստված զայրացավ, մենք իզորու չէինք իրան պատասխանելու, Աստված մեզ խղճած, Աստված մեզ լուսավոր դռներ կբացի, այսպես չլինի, մտքի փայլատակման համար էլ, մեր թեկուզ վարչապետին, մեր համապատասխան գեներալներին, որ չի կարելի, ես ասեմ, հաճախակի մասնագետներ փոխել, հաճախակի նեղ մասնագետը, նեղ մասնագետը, եթե գեներալին փոխում ենք, նախարարին փոխում ենք, արդեն հետևից եկողը, որ պիտի նորից նշանակվի, մտածելու է ժամանակավոր մարդ եմ, էլի մի հատ տեսնեմ ինչ եմ անում, քանի այդ աթոռին նստած, չէ, նա պիտի իմանա իր պարտականությունն է, այս բարդ խնդիրը իր նախաձեռ պիտի ինքը այդ պայմանները դնի, ոնց է անել, որ Հայաստանի փրկության օղակ հանդիսացնի Հայաստանը, որ մենք Հայաստան, որ ասում եմ, ես Արցախն եմ, միաժամանակ եմ ասում, իզներող կլնեք, ես Արցախի համար այդքան 75% կորստի համար ես ուղիղ մեկ շաբաթ հաց չեմ կերել,
չեմ կարողացել ու այդ բոլորը գիտեն, շատ լրագրողներ գիտեն, ոնց կարելի է հանգիստ առանց դեմքի միմիկան փոխելու յուրաքանչյուրս մեր մաշկի վրա զգանք։ Գործրեցի տուն, տունս ես իմ սեփական ձեռքով այրում եմ ու մի կերպ ես իս փախուստի եմ դիմում, ինչ որ չգիտեմ, ում շվաքի տակ, օտար ինչ որ մի ափեր, յուրաքանչյուրս պետք է մտածենք։ Տիկին Բաբայան, իսկ ինչ է սպասվում Արցախի այդ մնացած մի փոքրիկ հատվածին, որովհետև մենք գիտենք, որ Հայաստանի Հանրապետության սահմանազատման խնդիրներ են իհայտկալու և կարծես թե այդ խնդիրները շատ շուտով են, հա, իրականություն դառնալու, այդ իրավիճակում մեր արցախցի հայրենակիցների մտահոգությունը այսօր այդ մի փոքր հատվածը պահպանելն է, ինչ է սպասվում Արցախին, կկարողանանք պահպանել։ Յուրաքանչյուր հարցադրման ժամանակ միտք եք տալիս ինձ, երբ որ արցախցիները արդեն ամբողջ Արցախը դատարկվեց Ամերիկայի դեսպանատան մոտ, իրանք հավաքի, հիշում եք, հավաքի դուրս եկան, ես անմիջապես հասա մեր սիրելի արցախցիներին, իրանք խոսալուց հետո միկրոֆոնը վերցրեցի, ասացի աշխարհի տարբեր տեղերի հայեր, խնդրում եմ, մի քնեք, արթուն մնացեք, հաջորդ քայլը Զանգեզուրն է, ես Սյունիքից եմ, Սյունացա, այս նույն իրավիճակը հերթը գալու է Սյունիք, եթե մենք ասում ենք, ոչ կարելի ասել, Արցախը թող իրանք իրանց հարցերը լուծեն, հարցերը լուծվեց, հաջորդը Սյունիքն է, հաջորդը Վարդենիսն է, չգիտեմ, այս կողմից Տաուշին մարզ, նույնիսկ Սևանա լիճ, ինչպիսի է խորժակունը, չէ՞ որ կամաց-կամաց առաջ են գալիս, Երևանը իրանց համար ինչքան հեշտ հասանելի կդառնա։ Եթե քարտեզը մտովի պատկերացնում եք, այ ցավալին դա է, որ միակ ինձ համար դա գեղեցիկ չի, ասում են GPS-ով մենք գծել ենք, ինչի անպայման կոմունիստական Սովետ Միության ժամանակ, որ իրանցն ա եղել, պատերազմ ա եղել, ոխերիմ են, այն ոխերիմ, այն թունդ պահին թուրքերը մտել են մեր մեջ։ Առավոտը մոխրաման էր դրած սեղանի, մոխրամանի տեղերը, ծխախոտի տեղերը, այդ փոսերը, մեջը մոխիրը թափելու տեղը, այդ մոխրամանի փոսերը, ես պատկերացրի Սյունիքը փոսնը, իսկ այդ ծխախոտ դնելու չորս կողմը մեր ներողություն, մեր թշնամինը, որ մեզ սկսում է բլոկադայա ենթարկելու Արարատյան դաշտավայրով, Տաղբանով, ասա այս վերջում, որ երասխով, այո, երասխով, այ այդպիսի վտանգ եմ զգում հիմա, որ վերջին կետ սկզբից ասացի, ես հիմնական վտանգը զգում եմ Նախիջևանով, վերջին գլուխ գործոց այդ հիմարներն են անելու, որը ցավոք սրտի մենք ժամանակին, շատ ժամանակին պետք էր, ժամանակ ա լինում, որ պետք է հրամանատարին չի ենթարկվել, պետք է գնալ առաջ, գրավել ու հանգստանալ, չգիտեմ ինչի դա հայրենասիրության տենչն ա, որ ինչի իրանք պետք է, իրանք երբեք մեր հետ էլ բարեկամներ չեն լինելու, բերել են մեր մեջ, հնարավոր չէ ամեն մեկս, բոլորս է վիշտ ունեք, ով ժամանակին ես 100 տարվա մեջ վիշտը կմոռանա իր հետ բարեկամություն անի, իրանք նորից բնաջնջման խնդիրն են դնել, անհնարին է, այս մեր բորջերը լցված ու Տաուշի մարզ են վերցնելու, Սյունիքը աչք դրած, Մեղրին, այս նորից եմ հիշացնում, Նախիջևանի կողմից շատ մեծ սարսափուն է, այս հաջորդիվ պատերազմը այդտեղից է լինելու։ Իսկ մոտ ապագայում? Մոտ ապագան որն է, մի քանի ամսից, ոչ թե ապագայում, այլ հիմա էլ ենք պատերազմական դրության մեջ, ես Սյունիքից եմ, իմ ծանոթներից երկու հոգի գերեվարվել են, միջև առ այսօր տեղյակ չեն, ամեն մեկը իր տան ճրակն է, գնում անհետ, ոնց որ չգիտեմ, ներողություն, ապրանքը, ոչ ասեմ, գառը, ոչ խարը, կովը, ինչ որ անասում կորումը, մենք անհանգստանում ենք, գնում ենք հետևից փնտրելու, մարդիկ են կորել, տան միակ Սյունը, միակ, բայց ոչ ոք, կարծես թե ես ինքս, եթե կառավարության ինչ որ ներկայացուցիչ լինեմ, անպայման դիվանագիտորեն ես կգնամ հասնեմ այդ նպատակին, ինչի են սարած, ինչի
չեն զգու, որ մեր Սյունիքը ինչ պատերազմը սկսել է, ամեն օր ես շաբաթ մեկ գնում եմ Սյունիք, մի հատ պատտվում եմ, սիրտս հանգստանում ու գալիս եմ։ Մեր տան նկարը կողքս եմ պահում, ասեմ, բա որ հանկարծ թուրքերը մեր ոնց ասեմ, պատշգամբում թե խմեն, այ հիմա կհիշեն հադրուցիների 75%-ի կորցրածները, որ ինչպիսի կորուստներ են իմացել, չեմ ասում, որ ցավ իրա վրա զգաք, իզ լավ հասկացեք, ոչ, ոչ մեկիս այդ ահավոր ցավը չպատահի։ Ի դեպ Շուշին, որը որ շատ դժվարամաչելի է Շուշի հասնելը, անգամ արցախցիների համար, ովքեր որ հեռու էին, նշում են, որ Շուշի հասնելը այդքան էլ հեշտ գործընթաց չէր, և շատ արցախցիներ, այդ թվում զինվորականներ, այդ թվում ինքնապաշտպանական ջոկատի հրամանատարներ նշում են, որ Շուշին գրավել անհնար է, Շուշին պարզապես նվիրաբերել են։ Չեմ կարող ասել, բայց Շուշին գրավելը դա պարադոքս էր, իրոք պարադոքս է, ոնց կարող է, մարտական երկոպարով էին գնում ամենաթեժ կետերը, Շուշին իրանց համար թեժ կետ չէր, Շուշին իրանցն է, իրանց սեփական դաշտոն։ Իրանք իրանց տվել են տանկերին, չգիտեմ, ոչնչացրել են, առաջ են գնացել Շուշին այդ բարձունքից, ոնց ասեմ, մի քանի ամիս պատերազմից, մի քանի ամիս առաջ ես Ստեփանակերտ եղել եմ, չգիտեմ, Սյունիք եղել եմ, բոլոր տեղերը նկարել եմ, ես Բերձորն էի նկարում, կարծես թե սրտի ինչ-որ զգացողություն կար, իմ ֆեյսբուքյան էջում նորից տեղադրել եմ, ինչի՞, բայց Շուշին ինչի՞ չէի նկարում, այ մենակ Շուշին չեմ նկարել, զարմանալի, որ ինչի Շուշին չեմ նկարել։ Կարծես նկարելով ինչ-որ հրաժեշտի զգացողությունն էի դիտում։ Այո, ոնց որ հրաժեշտ, այո, հրաժեշտի զգացողություն էր, որ կարծես այլևս չեմ գալու։ Այ դադիվանքում չեմ եղել, բայց կարծես թե ինձ ամոթով եմ ասում, ինչի չես եղել։ Երբևէ չեք եղել։ Շատ տեղեր եմ եղել, բայց դադիվանքում չեմ եղել ու ինքս ինձ չեմ ներում, բայց կպայքարենք, կհաղթենք ու նորովի կգնամ դադիվանք։ Ի դեպ Շուշին հետ գրավելու մասին խոսում են արցախցի զինվորականները, արդյոք կգա այդ օրը Տիկին Բաբայան։ Այո, արդեն հասունանում էր ինչ որ ժամանակ, որ ես նորից եթերով ասել եմ, պատերազմը ավարտելուց հետո, իհարկե հիմա ավարտած չի համարում, դադար է կարելի ասել, որ մենք գրավելու ենք և Շուշին, և Հադրութը, հիմա էլ եմ ձեր եթերից ասում, որ մենք չենք թողնի Շուշին, իրենք մարսեն, Հադրութը, առաջը մետ երկու… Մեր սերունդները կտեսնեն այդ… Այո, այո, մենք էլ ենք տեսնելու, մեր սերունդները այդքան… Չէ, մեր աղոտքները, մեր այս դառը արցունքները, որ Էրդողանին պատիժ հասցրեց, այդ ոնց կարելի է եկեղեցին այրել, տունը այրել ու գնալ հանգիստ իրա գործողության, պետք է իրան սեփական կաշի վրա ցույց տալ, ինչ բանը այրել, որ մի գուցե հասկանա ինչ բանը այրել, ոչնչացնել իրա մսկիտները, իրանց մսկիտները պետք է բոլորը մերի օրը ընկնեն, ոնց ասեմ, ես ոչ անիծում եմ, ոչ ուրախանում եմ, միշտ ասում Աստված ջան, մեր սրտով կա, որ մենք ոնց ենք հասնում հայ ազգը, ինչի միշտ պատերազմական, միշտ երբ ենք ազատվելու այդ պատերազմներից, այդ ցեղասպանություն ասվածը, այդ ադրբեջանցիներից, այս թուրքերից, չեմ ասում մուսուլմաններից, որովհետև կան ինչ-որ ազգեր, որ Թուրքիայի նման չեն, իրոք կան էլի, կան այդ իսլամական ազգերի բանի մեջ կան, մարդասիրական մարդիկ կան, բայց այդ Թուրքիայի նման երևի երկրագունդը չի ծնել, դա չարիքն է, բնությունը հիշացնում է, որ չարիքն է, հերթով է, սպասենք ավելիին, սպասենք, եթե մեր նկատմամբ իրանք ոտնձգություն են, չէ անելու են, երկրորդ անգամ ավելի մեծ պատիժ են ստանալու, իրանց այդ ավիրացությունները մեր պատերազմը չի կասեցնում, մեր զինվորների այդ կորուստը, որ դեռ թարմ է, մեզ չի, մենք կորցրել ենք այն, ինչ կորցրել ենք ցավոք, որ անդառնալի կորուստ ունենք, իսկ իրանք իրանց շենքերը կկառուցեն, չգիտեմ բնության աղետը, բայց այդ բնության աղետը թող իրանք էլ ուրիշ ձևով մարսեն, որ դա մարդը չարեց, դա արեց բնությունը, Աստված արեց։
Տիկին Բաբայան, ուզում եմ առադառնանք նաև սպասվող աշնանը, հա, ասում են, որ քաղաքական առումով բավականին թեժ աշուն է սպասվում, ինչպիսի աշուն է սպասվում մեզ քաղաքական առումով, այսօր ձևավորվեց նոր ընտիրության գումարման խորհրդարանը եւ արդյոք մեր քաղաքական գործիչները այն մարտահրավերները, այն մտահոգությունները, որոնք դուք եւս հենց նոր հնչեցրեցիք, հա, արդյոք նրանք հետամուտ կլինեն, որպեսզի այս մարտահրավերները ոչ թե մեծացնեն, այլ փորձեն կամաց կամաց չեզոքացնել։ Ուրեմն ես ասում եմ, եթե նորաբաց դռները բացվեց ու համագումարի մեջ են այդպես խոսան, ու չիրոթ Ատելություն առաջին նիստի առաջին օրակարգի հարցը պետք է դնել բոլորս հավասարենք։ Չկա մեր մեջ, որովհետև մենք են իրավիճակի մեջ ենք, որ եթե տարանջատումը ավելի շատանա, երբեք հաղթողի դերում չեք լինի։ Այդ թեժ աշուն դրա համար է, որ կարողանան պայքարեն, բոլորիս անդիմադիր դաշտ լինի, թե դիմադիր դաշտ լինի, պետք է յուրաքանչյուր խոսքը ընդունելի լինի։ Թեկուզ ընդդիմադիր ոչ կարելի ասել, ընդդիմադիր ես, դու իրավունք չունես խոսալու, կամ կարող է ընդդիմադիր դաշտը քեզ միտք կտրել, դու աշխատացրու։ Թեժ աշուն լինելու ես էլ եմ երեկ ասել, որ նոր սկսվող, բայց ամենահամար մեկը, նորից կրկնեմ, որ պետք է սև ու սպիտակը վերանա, բոլորս մի գույն լինեն, գունեղ, խայտաբղետ, բոլորս մեկը մյուսով ուրախացող, ոչ թե մեր կոմենտները կարդում ենք, ոնց որ կեսը Թուրքիայից է, կեսը Հայաստանից, այ այդպես իրար հայերը իրար հետ հակա, այ այդ բնաջնջեք, վերացրեք, գրիչը շպրտեք ու ուսումնասիրեք տվյալ մարդը, օգտակար խոսք է ասում։ Ես մի կարևոր բան եմ ասեմ, երբ որ ես մասնագիտության ֆիզիկայի ուսուցչուհի եմ, դրսից գալիս են դասալսման, դա էլ իմ համար համագումար է, պետք է վերջում ես ներկայանալի լինեմ որպես դրա ֆիզիկայի ուսուցչուհի։ Ես 30 հոգանոց աշակերտների մեջ 5-ից 7 հոգի ակտիվ են, 3-ը գիտեմ արտակարգ խելացի են։ Դասապրոցեսը այնպես են վարում, որ արժանանում եմ այնպիսի գնահատանքի, որ զարմացած է դասալսող ամբողջ լսողները, տեսուչները հիմնականում գալիս էին դասալսման։ Այն թույլ աշակերտներին, դե իրանց ունակությունների համապատասխան կանոններ էին ասում, չգիտեմ ինչ որ ռեակցիայի տեսակ էին ասում, կամ ինչ որ մի բան ասում էին, դա լինի քիմիա, ֆիզիկա, տեսածը արտահայտ են, որ տեսնում են, տպավորվում է, բայց ես կարողանում եմ 5 հոգով դասը գերազանց առաջադիմության վերլուծեն։ Բայց մեր մոտ այս բանն էլ երկրորդ պլանով, որ քանակը կարևոր չէ, 35 հոգու մեջ 5-ն այնց փրկել։ Բոլորը նյուտոններ չեն, բոլորը ֆարադեյներ չեն, բոլորը լոմոնոսով չեն, չէ, մեկն է, այդ մեկն է նյուտոնի օրենքները, բոլորը չեն, չէ, բոլ մարիոտ, չգիտեմ, ֆիզիկոս եմ, մի քիչ ֆիզիկայից խոսացի, բայց դա լինի ցանկացած բնագավառ։ Պետք է հաշվի նստել խելոքների հետ, խելոքներին հրավիրել, այն ամենալավագույն զենքը ստեղծեն մեր հայրենիքը փրկելու համար, որ կարող են, մենք ինչպիսի գիտուններ ունենք, զարմանալի աշխարհ է զարմանում։ Ափսոս ես չեմ վարչապետը, թե հիմա ինչեր արած կլինեի, ամբողջ աշխարհը կխառնեի իրար, բոլորին կբերեի ու ամեն մեկ իր հնարավորության չափ ներ կդներ ու իր արածը կտեսներ, իր լուման, որ դրել է այս մի բաժակ ջուրը հայրենիքին, այս զինվորը խմել է, այս ջուրը խմել է, ոչ թե ուղարկել է ու չի հասել։ Այո, ինչ է սպասվում հորոսկոպի նշաններին այս ընթացքում, կան առավել երջանիկ հորոսկոպի նշաններ, որոնց բախտը, այսպես ասած, այս ամիսների ընթացքում առավել շատ կժպտա։ Խոյերին բախտը, թե ոնց է ժպտալու, իրանք կազմակերպիչ են, վճռորոշ են, կարող են մի քիչ ագրեսիա բարձրացնեն, իրանք սթափվում են շատ արագ ու կարողանում են մի քիչ խեզգետիների
բայց խոյերը առաջի կարգում են։ Խոյերը այս իրավիճակից կարողանալու են, ինչքան խոյեր գիտուններ կհավաքեք ձեր շրջը։ Խոյերի ժամանակաշրջանն է, որ այս ցեղից դուրս գանք։ Իրանք ընթաց կտան էլի իրավիճակին։ Իսկ որ հորոսկոպի նշաններն են, որոնց առավել շատ դժվարություններ են այս շրջանում սպասում եւ ինչ անել, որպեսզի այդ դժվարությունները կարողանան հաղթահարել։ Հիմնականում, որ ասացի խոյեր, ձկների համար մի քիչ բարենպաստ չլինելու, որովհետև ընդերքից իրանք զգում են տատանումները։ Ձկները տխուր են լինելու մի քիչ, շատ չէ, մի քիչ։ Ձկների համար այդքան հաջողակ չի լինելու, ձկների և ջրհոսների համար։ Իսկ մյուս նշանները սովորական ընթացքում։ Սովորական բնականոն վիճակում լսող մյուս խոյերին լսող, չգիտեմ ինչի խոյ տպավորվել ամեջ։ Այսինքն խոյն է առաջնորդող այս շրջանում։ Այո, առաջնորդողը լինելու է խոյերը։ Տիկին Բաբայան և վերջում կուզենայի նաև խոսենք երազների մասին։ Տիկին Բաբայան, շատ ժամանակ մենք թե մեզ կոդավորում ենք, թե ինչ, հա, ինչ որ մեկին, որ տեսնում ենք, ասում ենք այսօրը իրան տեսնելով լավ անցավ կամ վատ անցավ հակառակը, հա։ Արդյոք դա ներքին ինչ որ տրամադրվածություն է, թե իրականություն։ Երազները ես նախքան պատերազմը եւ իմ երեխաները եւ ես այնպիսի պատերազմական իրավիճակ էի տեսնում ես, որ ասում եմ, ուր են երեխաներս, կարկուտ, այդ ինչ էր երկնքից թափվում ու կրակի նման թափվում էր մի ամիս ու իմ աչքը մեկ ամիս անթատ խաղում էր, անհանգստացնում էր ինձ։ Աչքիս խաղալը, այդ որ կտրվեց, պատերազմը սկսվեց։ Իսկ երազները անհնարին է, կատարվում է, մանավանդ իմ երազները, որ իմ երազների դե դուք հատուկ էներգիա եք։ Չգիտեմ, երեխաներս էլ են պատերազմական իրավիճակը տեսել։ Հիմա էլ եմ տեսնում որոշ ընթացք, բայց ժամանակահատվածով ես երազների մեծ տեղ եմ տալիս եւ ոնց ասեմ, ասում են Տիկին Բաբայան, որ եթե վատ երազ ես տեսնում, գնա պատմի ջրին եւ այդ երազը կարծես իջի կդառնա, այդ դա ինչքանով է իրականությանը համապատասխանում, կուզենայի նաեւ այս առումով ձեր խորհուրդը մեր դիտողներին։ Սովորաբար ինչ հնուց եկած է, բոլորը իրավացի է։ Մեր պապական, մեր տրադիցիոն խոսքերը բոլորը արժեք ունեն։ Ջուրը ունի ամենամեծ էներգիան, ասինքն բացասական վերցնում ու միանգամից քո օրգանիզմը մաքրվում է։ Նույնիսկ եթե այս սեղանի վրա ջուրա չէ դրած, ապահով է ձեր ամբողջ տղավարը։ Սեղանի վրա հիմա կասեն, ինչ են ջուր դնում, կարող է մարդիկ չօգտվեն, բայց բարի եթեր եք ունենում, որովհետև բացասականը քաշում ձեր մեջ հարցադրումները այնքան պոզիտիվ ընթացք ունենում, որ ջուրն է հավաքել ձեր տանը, ձեր բարեկամներին կարակ խորուրդ տակ, որ ջուր դրեք սեղանին, առավոտվա երազը, ջուրի ծորակը բացեք, պատմեք, ամբողջ այդ միտքը ջուրը կտանի, անհետ կկորցնի, որ ասում են մարդու բացասական էներգիային արել, տարեք գցեք ինչ որ իրը, տարեք հոսող ջրի մեջ, այդ ջուրը կտանի կորցնի, դրա մեջ իրական բան կա, ճշմարտություն կա, որ ջուրը կտանի, հետո դու արդեն բարձրաձայնի քո կողքի մարդկանց, քո բարեկամին, որ հետո մենք հանգիստ ձևով վերլուծենք, շատ ճիշտ է դա, ես ինքս ջրին պատում եմ, որ ասում եմ ջուր, ես իմանում եմ, որ ամենահզոր էներգիան քո մեջ է, ամեն ինչ հանդրականով կատարում է, համբացասականը վերցնում, կորցնում է։ Երազները, որ ես տեղ եմ տալիս երազներին։ Իսկ ճակատագիր ասված կա հասարակ Տիկին Բաբայան, թե մենք ինքներս ենք մեր ճակատագիրը կերտողը։ Ճակատագիրը գոյություն ունի, այո, բայց որոշ դեպքերում ճակատագրի կերտողները մենք ենք։ Այն դեպքում, եթե դու նստում ես մեքենայի ղեկին հարբած, արդեն դու քո ճանապարից շեղվեցի, ինքդ քո ճակատագրի վրա արդեն խմած մարդը ծանկներից արագություն է տալիս ու գնում։ Շնորհակալ եմ ձեզանից Տիկին Բաբայան, այսքան լուսավոր բազմաբովանդակ զրույցի համար, շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Մեր հանրությանը տեղեկացնեմ, որ ժողովուրդ ջան, մենք հաղթելու ենք, մենք հայ ենք, մենք գոյատևելու ենք, մենք ապրելու ենք, բոլորից սիրում ենք, միան խնդրում եմ,
սև ու սպիտակը, ես ներկայիս, ես գումարմանիստից վերանա այսօր։